քո ու պարոն Թոխատյանի հարաբերությունները ֆիլմ են հիշեցնում, ձեր հարաբերությունները հիմա լավագույն շրջանում չեն։ Արդյոք այդ մասին կուզես խոսել եւ արդյոք դա այդպես է։ Իհարկե կուզեմ խոսել, որ բաժանվել ենք ժամանակավոր։ Ինչ է կատարվում Լուիզա Ներսիսյանի հետ Women's Club-ի բեմում։ Ո՞վ է այն կինը։ Ես գնում եմ։ Եվ ինչու դու չէիր եւ Նազենին էր ֆիլմի տարբերակով։ Որովհետեւ պրոդյուսերը այդպես ճիշտ գտավ։ Որովհետեւ Նազենին կարող էր վաճառել ավելի շատ տոմսեր, քան դու։ Ինչի՞ չխոսալ օրինակ այդ մասին։ Այ լուրջ, այսքան նստեցի զրուցեցինք, լուրջ, ամենավերջի պահին դու ցենց ինձ հայտարարեցի։ Չէ, բայց ինձ կարելի։ Բայց վերջի պահին ո՞նց կարելի է մարդուն ինձ իրավիճակի մեջ դնել, որ հիմա լուրջ եմ ասում, լացս գալիս է, այս ամեյքափըս անցնելու է։ Հաղորդման հովանավորներ, Lions Partners Insurance, All for Health, Health for All, Advanced Chiropractic Doctor Marina Papazian.